Մեծարգո պարոն նախագա, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ, որ առիթ են ձեռնվել ողջունելու 10-րդ համագումարի աշխատանքները։ Մարգոյի նման ես էլ մի փոքր զրուցեմ։ Մարգո ջան, մենք նոր խոսեցինք, ինձ թվաց մենք արդեն խաշվել ենք, հարություն առնելու ենք սպասում, որ հարություն առնենք։ Եվ վաղը պատրաստվի, որ Արմեն Աշոտյանի սպանության հարցով, փորձով պետք է ածը հրավիրես դու։ Այս համագումարը պատմական է նրանով, որ չենք հավաքվել իշխանությունը պահելու համար։ Հավաքվել ենք որպես ընդդիմություն, բայց նպատակ չենք դնում առայժմ իշխանության գնալու։ Նպատակը մեկն է՝ հեռացնել այս ազգադավ իշխանությունը։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը անկախ Հայաստանի առաջին հիմնադրված կուսակցությունն է, որը 30 տարիների ընթացքում ձևավորվեց անկախ Հայաստանի ամենաքաղաքական և ամենահզոր կուսակցություն։ Մեր իշխանության ժամանակ մեր որդեգրած քաղաքականությունը հետևյալն էր. միավորել ողջ քաղաքական դաշտը, ողջ հայ ժողովրդին, մենք չունեինք ներքին թշնամիներ, մենք պայքարում էինք արտաքին թշնամու դեմ։ Նախագահ Սերժ Սարգսյանը բազմից ասել է, ընդդիմությունը մեր ժողովրդի մի մասն է, պետությունը որքան պետք է իշխանություն, այնքան էլ պետք է ընդդիմություն, մարդու որ ձեռքն է կտրես, նա դառնում է անդամալույս։ Վերջին 6-7 տարիներին ներքին վիժվածների, արտաքին ուժերի համատեղ տեխնոլոգիաներով անմարդկային հարձակումներ սկսեցին Հայաստանի Հանրապետական կուսակցության վրա։ Այդ գործընթացը ավելի ցայտուն դարձավ 1918-ից սկսած։ Չնայած մեր հորդորներին, ամբոխախառը ժողովրդին, որ անթույլատրելի է պետության և ժողովրդի արժեքները չգնահատող, անփորձ, իշխանության տենչանք ունեցող պատահականություններին բերել իշխանության, սակայն փողոցը մնաց անդրդվելի, և մենք պետք է ընտրություն կատարեինք իշխանության և արյունահեղության միջև։ Մենք կատարեցինք օրեսօր կուրացող ամբողախառը ժողովրդի կամքը և հրաժարվեցինք իշխանությունից։ ժողովրդավարություն բարբարժող ուժերը սկսեցին հակաժողովրդական, անմարդկային, անբարոյական եղանակներով փորձ կատարել, վարկաբեկել, հեղինակազրկել մեր կուսակցության համբավն ու տարեգրությունը։ Շինծու քրեական գործեր, քաղաքական հետապնդումներ, դագաղներ, ընտանիքի անդամներին և հարազատներին ահաբեկումներ, ազգը պառակտել սևերի և սպիտակների, սրանք էին ամեն գնով իշխանությունը հասնելու իրենց որդեգրած մոտեցումները, բաժանիր որտիրես սկզբունքով։ Համաշխարհային պատմության մեջ չես գտնի երկրորդ դեպքը, որ նման ռեպրեսիաներից հետո կուսակցությունը մնա կանգուն, հաստատակամ և տարբեր գնահատականներով ամենակայացած ընդդիմադիր քաղաքական ուժը այսօր։ իշխանության գալը ինքնանպատակ չի լինում, սրանց նպատակը միակն է՝ ուրանալ ամեն ինչ, քայքայել դայելով ձեռք բերված ազգային արժեքները, չկանգնել ոչինչի առաջ, միայն պայպանել իշխանության աթոռները։ Դրա վարվակայությունն է թիմ ընտրությունների վերջին զարգացումները։ Սրանք հաղթահարեցին անբարոյականության բոլոր սահմանները, բոլոր համայնքներում անխտիր կիրառեցին վարչական ռեսուրսներ, իրավապահների վրա ճնշում գործադրելով համատարած անմարդկային ճնշումներ կիրառեցին իրենց համակիրները չլնող քաղաքացիների վրա։ Այս ամենից հետո Հանրապետության համայնքների ճնշող մեծամասնություն կրեցին պարտություն, որից հետո սկսվեց ռեպրեսիաների երկրորդ փուլը։ Այն համայնքներում, որտեղ գործող իշխանությունը պարտություն է կրել, համատարած սկսվեց շինծու քրեական գործերով ձերբակալություններ, առավելագույն ձայները ստացած ընդդիմադիրների ցուցակների առաջնորդների գլխավորությամբ։ Սա ոչ այլ ինչ է, քան բռնատիրություն։ Էս էլ կանցնի, հավատացած եղեք։ Լորեցին մի ասասպասք ունի, ասում է՝ կրակը հանգչելուց առաջ բոց ա տալիս։ Սա այս իշխանության անանցական վերջին ճիգերն են, և մենք պետք է լինենք համախմբված, որպեսզի կարողանանք դիմակայել, հակառակ դեպքում մենք կկորցնենք ամենաթանկը, հայրենիքը։ Եվ ցավալին նա է, որ այս քաղաքական արհավիրքը տեսնելով ժողովրդավարության կոչ անող միջազգային կառույցները լուռ են։ Խնդրում եմ մի պահ հետադարձ հայացք սեք,
անցյալին, եթե այս ամենի 1%-ը մեր իշխանությունը աներ, ինչպես աղբուկ կբարձրանար միջազգային հարթակներում։ Ժամանակը կարճ է, որպես վերջաբան սրանք իշխանության սրընթաց վայրէջք կապող հեղինակության պայմաններում իշխանությունը պահելու համար պատրաստ են ոչ թե մեկ ձեռքը կտրել այդ գլխատեր այն ամենը, ինչ կխանգարի իրենց իշխանությունը։ Մեր հայրենիքի նպատակներին հասնելու համար հարկավոր է տոկունություն, նվիրվածություն և սկզբունքայնություն։ Աստված պահապան մեզ, մենք ամոթով չենք մնա մեր սերունդների առջև։ Շնորհակալություն։